Բայց դու մեզ գարեջուր պարտ մնացիր։ Մեզ իրեքիս էլի։ Всё, գնացինք լվացվելու, դավայ։ Արա գոնե դու ձեն մի հանի։ Լավ ես պրծե, որ Բաղդասյանը քեզի չի ուղարկե ուրիշ զորամաս հետ քո մունետիկության համար։ Արա տղեկ, ով կպատկերացներ, որ Գառնիկը գործ տվող է։ Ես պատկերացրել եմ։ Է, լավ, էլի Համբարձում։ Այ մարդ լուրջ եմ ասում։ Իմ համար ուրեմն սենց քայլում էի, մեկ է տենամ թփերի արանքում պպզած խոսում է հեռախոսով։ Մոտիկացա, տեսա Բշտիկյանի հետ է խոսում։ Ու հենց այդ վաղտվանից է պատկերացրեցի։ Արա բան չի քեզ ասել։ Ասել էի։ Ում ես ասել արա։ Տղեկ, ինձ է ասել, պարզապես լուրջ չեմ վերաբերվել։ Դու այ հանրագիտարանի կազմ, դու չգիտես, որ աննորմալներ տարին մի անգամ էլի ճիշտ բան ասում ա։ Տղեկ, ասում եմ ինչ լավ կլիներ, չէ, որ սենց մահճակալի վերևը մանիտորներ լիներ։ Հա, Էնրիկե Իգլեսիասի կլիպները կնայինք։ Բա այն նոր երգը լսել եք, նոր դուետը, որ Սարա Կոնորի հետ երգում ա։ Ես լսել եմ, խենթանում եմ այդ դուետի համար։ I'm taking back my love, I'm taking back my love, my love։ Իսկ տեսել ես, թե ինչպես է համերգի ժամանակ երգում։ Հա, ոնց չեմ տեսել։ Սպանում ա, չէ՞։ Սաղ աղջիկները ճվում էին Էնրիկե, Էնրիկե։ Դու Ռիաննա էլ կսիրես։ Հա, Ռիաննա շատ եմ սիրում, իրա տեմբրը ինձ դուր ա գալի։ Կարծես Քիմք շոյի, չէ՞։ Հա, սաղ սենյակիս պատերին իրենց նկարներն ա։ Մահճակալից դիմացի պատին Մայքլ Ջեքսոնի նկարն ա, 3-2-ի վրա։ Սենց կողքերը սև ժապավեններով սարքել եմ, որ նոր էր մահացել, ամեն առավոտ արթնանում նայում էի այդ նկարին։ Ասում եմ, ոնց կարա էլի տենց աստղը, տենց պոպ արքան մահանա։ Ինձ թվում էր, որ իրան պլաստիկ վիրահատություն կանեն ու ինքը անընդհատ կապրի, միշտ կապրի։ Բայց արի ու տես, որ Ջեքսոնն էլ մահացավ։ Չնայած ասում են, որ ինքը մեր հետ ա, մեր կողքին ա։ Ես հավատում եմ, որ տենց էլ կա։ Հելի հերա, հելի հերա, հելի ասեմ արա, հելի ասեմ արա։ Քեզ ինչ եղավ։ Հետս քեզ ինչ եմ արա, հետս, քեզ ինչ եմ արա, Ասեցի անցի տեղդ, ինչի գժվեցի։ Գնա քնձի արա։ Գնա քնի, հա։ Տղեկ, էս ինչ վիրուս ընկավ ստեղ է։ Արա մենք մուշ բաներից ենք խոսում, սաղ թրելել է շատ իմանում Էնրիկե, Ջեքսոն, Սևլեն։ Է, հա, բե, ինչ։ Ես էլ եմ Էնրիկեին սիրում։ Հա, ու շատ։ Մեր ջան, ապեր, բա երբ ենք սկսում շոուն, ջիգեր ջան։ Մի չէ, գործի։ Սա տոշնի է։ Մերուջը սաղ ապեր, սիմպատիչնի ձևերով արված ապեր։ Սաղ հերթականությունը որոշված ա, թե ով ումից հետո պետք ա ելույթ ունենա, եւ այլն, եւ այլն։ В общем, ապեր, սաղ եվալյություններով իդեալական վիճակում ա, Մելոջան։ Ասե եվալյություն։ 22-րդ վաշ թազա երկող տղա եք, սերժանտ է, ինչ է։ Ինչի՞ չեք սեդի եկա, քսեն ահագին լավ կերգե։ Սա թող էդ երկեոնի հետ գա, երկեոն է, խոր է, երկեմոշ է, ինչ է, սա գա էդ նրա։ Դες, Մելո ջան, ապեր էնի մինասենց հետ ա ֆրֆռում։ Դու այդ տղային չկրնա մինասենց հետ ֆրֆռա, երեկ մեկ, այսօր երկուս եկել է։ Կամ ինձ հիմա ինչ նշանակություն ունի, ում հետ կֆռա։ Մելո ջան, բայց ապա ինքը սերժանտ է։ Է, հա, ես էլ սերժանտ պիտի դառնա, էդիկ նշանակություն չունի, դավա էլա։ Հարց չկա, Մելո ջան, ոնց ասես ապեր։ Սամոն լստեղ է, հա։ Հա։ Ինչ կուզի այդ տեղին մեզնից է, ինչի է մնացել չեմ ասնա, ուրիշ վաղտորս են մնա, չի մնա։ Արա, աշկիս ջոգել է, որ ուզում ենք մի բաժակ բան խմենք։ Սպասեք, երթամ համոզեմ, թող երթա տուն։ Բարի ձեզ, տղեկ ջան։ Կներեք էլի, որ այս ժամին անհանգստություն ենք ձեզ պատճառում։ Մինաս ջան, ապեր միանգամից ասեմ, թե ինչի համար ենք եկել։ Էն Մելոն, Մինաս ջան, տեղը չի բերում էլի, որ Վարուժը քո ընկերն ա։ Ուզում ա իրա ծնունդի համար, Վարուժը գա իրա համար երգի, Մինաս ջան։ Է, էդ ով է այդ Մելոն։ Հələ սուս մնա, մի րոպեն, Վարուժ։ Կուզե երգի, հա։ Հա, ջիգեր ջան։ Մինաս ջան, ապեր, ես իրան ասեցի էլի, որ Վարուժը քո հետ մոտիկ ա։ Հա, հարց չկա։ Գնացեք, ասեք, որ Վարուժս այսօր իրան լավ չի զգա։ Եկուս կու գաք երգի։ Մինաս, էս ի՞նչ ես ասում։ Սուս մնա, վայ։ Հա, հարց չկա, ջիգեր ջան։ Մինաս ջան, դե ճիշտ ասած, ապեր, այդքան երգիչի կարիք էլ չկա։ Ջամշեն գալու են երգեն, պրոստը Մելոն ասեց։ Ո՞նց Ջամշեն գալու են երգեն։ Հա, իրանք իրանց ցանկությամբ են գալու։ Ջամշը մեկի ո՞վ։ Մինաս ջան, դե Ջամշն ա, Աբուլիկն ա, Քաջիկն ա։ Ցոլը դոս նայեք, է։ Ոչ հարցնել կա, ոչ բան։ Լավ, գնացեք, բարի գիշեր։ Հա, բարի գիշեր, Մինաս ջան, բարի գիշեր, տղեկ ջան։ Լուս բարի, բարի։ Մինաս, չեմ ջոգում։ Հիմա դու ուզում ես ես գնամ այնտեղ երգեմ, հա։ Ա, ինչ վատ կի, նոր աբջան։ Շատ ես ուզում, գնա երգի։ Հարց չկա, երկուսով կերտանք, երգենք։ Մինաս, էլի ցինիկությունդ բռնել, հա։ Լավ, հələ երթամ մի հատ եմ Սամոյի հարցերը լուծեմ, լա հասկանանք էլի, էս մեր խնջույքը պիտի ենենք թե չէ, հետո կորոշենք որտեղ կերգենք, քանի հատ կերգենք, ում համար կերգենք։ Համե տղեն էս էլ է, չի երգենք, կապ չէ, բա մոտ չէ, եղա։ Ո՞վ ա։ Դուք գնաք, պարոն լեյտենանտ։ Արի, Մինաս։ Ինչի՞ քնած չես։ Էս ինչ կենես օրա։ Ինչ եմ անում, կոնսպեկտ եմ անում։ Ինչի՞ քնած չես։ Շատ կար պրզնիսա։ Մինաս, ինչի՞ չես քնում։ Էбе դու ինչի տուն չես երթա։ Դու արդեն ասացի, կոնսպեկտ եմ անում։ Է հա, դու ստեղ կոնսպեկտ կենես, ես ինչ կրնամ այնտեղ քնիմ։ Եղավ, չեղավ, չէ՞։ Մինաս, եկել ես ինձ խանգարես։ Հələ դու լե տետրակը։ Եկել ես ինչ ես անում։ Թող, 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 բաս, թող, թող, դու գործ չունիս, հանգիստ գնա տուն, ախպեր ջան, քնի հանգստացի, ես կշարունակեմ սա։ Մինաս, գնում ես պարկում քնում ես։ 5 րոպեից գալու եմ ստուգեմ։ Քնած չեղար, երկու արտահերթ վերակարգ ես ստանալու։ Ես։ Հա, ինչ, չեմ կարա։ Վաշտի հրամանատարի ժամանակավոր պաշտոնակատարն եմ։ Խելոք չպայծիր, կպատժեմ։ Երկու արտահերթ, հա, կսես։ Երկուս էլ, հələ երեք էլ։ Լավ, դարգե, դու ես է հավատացի, հա։ Դու ինձ վերակարգ տվողը չես։ Կտամ։ Արի, Պասկալ։ Արի։ Որ ես կրեցի, ինձ երեք հատ ուվալնելնի կուտա, այսօր էլի մի երեք օր քաղաք ֆեռա։ Հարց չկա, բայց որ դու կրվեցիր, ատբոյից հետո միշտ գնում ես պարկում ես քնելու։ Հարց չկա։ Ուվալնելի կուզեիր տար, չի դեր ինչ պերը չին պռներ, հա։ Հա։ Դե գնա պարկի քնի։ Կերտամ, աղջիկ։ Դե դու է, երթուն, իսկականից մեղք ես։ Так, փաստորեն եկուց քանս ինք ամոր սենք ուվալնենից վերցնեմ։ Պրոստը այն սյուրպրիզի մոմենտով ծրագրեր կան, էլի։ Ինձ անպայման պետք է, էլի, դուրս գալը։ Կերտաս, չէ՞, մի հատ։ Давай, ցավդ տամ։ Բարի գիշեր։ Մերիկ ջան, ապեր, ուրեմն Վարուժի ձենը մի քիչ կդրված ա, չի կարա էլի հիմա երգի, բայց վաղը կգա, կգա քո համար կերգի, Մելո ջան, ինչ ուզես կերգի, ջիգեր ջան։ Լավ չէ, լավ չէ, երգիչները քչություն կենեն, ծո մնացած սաղ պատրաստ են։ Հա, բա ոնց, Մելո ջան։ Ա, դե սաղ ինքս էս չոտք իրանց գործերը հադիկ-հադիկ ենեն։ Էն մուս զավոդին է պետք չէ կանչել, դոնք շատ շուխուր են, կան շուխուր կենեն։ Էս է միշտ կենեք, մեկ էդ կերտակ կապցյորկա, սեղան մեղանը գցեք կե։ Մյուս տե կերտակ են, մյուս օր